Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Դեռ 1 տարի չկա, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ձևավորվել է Հայաստանում եւ հասկանալիորեն այն հայեցակարգային նշանակություն ունի մեր երկրի համար, որովհետեւ տեղյակ եք, որ Հայաստանի կառավարության ծրագրում ամրագրված է կոռուպցիայի ձեռց հարության տեսլականը եւ սա սկզբունքային կարեւոր նշանակություն ունի մեր երկրի հետագա զարգացման համար։ Իհարկե այսօր Հայաստանի օրակարգում կարեւորագույն հարցերից մեկը կոռուպցիայի դեմ պայքարն է, բայց ռազմավարական առումով մեզ համար կարեւոր է ոչ թե կոռուպցիայի դեմ պայքար ունենալ, այլ ունենալ կոռուպցիայի կանխարգելման հստակ գործող մեխանիզմներ, նկատի ունենալով, որ կամ կոռուպցիան Հայաստանում լինի անհնար համապատասխան մեխանիզմների բերումով, կամ ուղղակի այնքան նվազագույն մակարդակ ունենա, որպես հանրային խնդիր ընդհանրապես չլինի օրակարգում, բնականաբար հետագա պայքարի մեխանիզմների առկայությամբ, երբ որ կոռուպցիայի ցանկացած դեպք առանց բացահայտման չի մնա։ Այսօրվա մեր հանդիպան նպատակն է հասկանալ, թե ինչպես է տեղի ունենում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի աշխատանքները, կառավարությունը ինչ անելիքներ ունի, որովհետև մենք պիտի կառավարությունը բազմաթիվ գործառույթներ ունի հանձնաժողովի բնականոն աշխատանքը ապահովելու առումով, եւ հույս ունեմ, որ մեզ կհաջողվի հնարավորինս կարճ ժամանակահատվածում լուծել այն խնդիրները, որոնք իմիջիայլոց ֆիքսված են մեր հակակոռուպցիոն ռազմավարության մեջ, եւ մենք ըստ էության այդ փաստաթուղթը մեր համատեղ անելիքի փաստաթուղթ է, եւ մենք այսօր նաեւ կլսենք, թե ուր ենք հասել այդ ռազմավարության իրագործման վերաբերելի հատվածի առումով, որը վերաբերվում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին։